Ադրբեջանի ամբողջ լրատվականները պնդում են, որ Նիկոլ Փաշինյանի և Վլադիմիր Պուտինի միջև տեղի ունեցած հանդիպումը իրենց համար բացահայտումն էր այն բանի, որ Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության հարաբերությունները այդքան էլ լավ վիճակում չեն։ Իրականում այս հարաբերությունները երբեք էլ լավ չեն եղել։ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցներ և Հայաստանը պատերազմ պարտվեց, իսկ դա արձանագրում է նաև Ռուսաստանի պարտությունը, բայց ռուսները այդքան էլ չեն ընդունում այն փաստը, որ այդ պարտությունը իրենցնել է։ ՀԱՊԿ-ի անդամ պետություն է պատերազմ պարտվել, տարածքներ կորցրել, բայց ՀԱՊԿ-ը իր պարտությունը չի ընդունում և ասում է, որ Հայաստանը առանձին է, իրենք առանձին, բայց ՀԱՊԿ-ին ոչ մի կերպ չի հաջողվում այս ամենը ապացուցել, այսինքն ինչպես ստացվեց, որ հենց Հայաստանը պատերազմի մեջ է ընկնում, ուրեմն առանձին է, իսկ երբ իրենց Հայաստանը պետք է այդ ժամանակ նա ՀԱՊԿ-ի մեջ է։ Օրինակ այսօր Ղազախստանում կրակոցներ են և որոշվել է, որ Հայաստանը պետք է գնա ու այնտեղ կարգ ու կանոն հաստատի։ Եվ այդպես էլ անում են, որովհետև Վլադիմիր Պուտինը Մոսկվայից Երևան է զանգել ու հստակ հրահանգներ է տվել, թե ինչ պետք է արվի։ Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի հարաբերությունները այդքան էլ այնպիսին չեն, ինչպիսին պետք է լինեն։ Իսկական դաշնակից պետությունների հարաբերությունները, այս փաստը արձանագրում են բոլորը, նույնիսկ կողքից նայող պետությունները։ Օրինակ հիմա Հայաստանի Թշնամի Ադրբեջանը բնականաբար ամենաառաջինը կցանկանա, որ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի հարաբերությունները լավ վիճակում չլինեն, բայց նա դրա համար ոչինչ չի անում, այսինքն Ադրբեջանի կողմից չկան հստակ քայլեր, որոնք ուղված կլինեն Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունները փչացնելուն, բայց այդ հարաբերությունները փաստացի փչանում են և փչանում են, որովհետև երկուսն էլ փոխադարձ մեղադրում ենք միմյանց։ Ռուսաստանը մեզ մեղադրում է, որ մենք իր կողքին չենք, այնպես ինչպես հարկն է, և մենք էլ մեր հերթին մեղադրում ենք Ռուսաստանին, որ մեր կողքին չի անհրաժեշտ պահերին։ Հայաստանն իրականում փոքր երկիրի և նա չի կարող հանուն Ռուսաստանի Եվրոպայի դեմ դուրս գալ, որովհետև իրեն բարի զբունի իմաստով կոչնչացնեն, և նույնն էլ հակառակը։ Ռուսաստանի դեմ էլ չի կարող դուրս գալ, որովհետև իրենք էլ իրենց հերթին կանցնեն Հայաստանի վրայով, քանի որ այն փոքր երկիր է, հնարավորություններ տնտեսություն չունի ու առանձնապես այդքան հզոր երկիր չէ Հայաստանի համար աճելուն, մի քանի տարբերակներ կան. զենքի արտադրություն, զբոսաշրջության զարգացում, այսինքն այլ բաներ, որոնք կարող են մեզ դասել կարևորագույն երկրների մեջ, բայց եթե մենք ասենք, որ մենք մեզանով հզոր ենք ու ամեն ինչի կարող ենք ինքնուրույն հասնել, դա մի փոքր սուտ կլինի և շատ երկրների համար էլ անգամ ծիծաղելի։ Ադրբեջանը ավելի շուտ կարող է պարծենալ հզորությամբ, որովհետև նա գոնե տնտեսություն ունի, նավթ ունի, և այսօր շատ երկրներ երազում են Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունենալ, որովհետև այսօր աշխարհի նավթ անհրաժեշտ է, հատկապես ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ստեղծված ճգնաժամային իրավիճակում։ Ներկա պահին Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության հարաբերությունները մի պահ լավ են, մի պահ վատ են և ինչ-որ անհայտ պրոցեսի մեջ է, որի վերջը կամ պետք է շատ լավ լինի, կամ շատ վատ, որովհետև այն, ինչ անում է Ռուսաստանն այս պահին, ստիպում է սպասել։ Հիմա Ռուսաստանը չի ուզում Լեռնային Ղարաբաղի հարցը լուծել և նույնիսկ ցանկություն չունի խառնելու հայ-ադրբեջանական վերջին բանակցություններին, որոնք բավականին կարևոր են և կոնկրետ վերաբերվում են Հայաստանի ապագային։ Ռուսաստանը որպես Հայաստանի դաշնակից և տարածաշրջանում բավականին կարևորագույն երկիր չի խառնվում պատճառաբանելով, թե իրենք էլ պատերազմի մեջ են, բայց բոլորն էլ լավ հասկանում են, որ դա իրական։ Ռուսաստանի Դաշնության ներսում 3 Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև հանդիպում տեղի ունեցավ։ Իրենք միմյանց հասցեին փոխադարձ վիրավորանքներ հնչեցրեցին և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հստակ շեշտեց, որ երբ Հայաստանը ծանր պատերազմի մեջ էր գտնվում, Եվրոպան և իր գործընկերներ Ռուսաստանը կորոնավիրուսի ցուցանիշներով էին տարված, այսինքն իրենք իրենց ուշադրությունը սևեռել էին լրիվ ուրիշ ուղղությամբ և մոռացել էին, թե Լեռնային Ղարաբաղում ինչ ծանր իրավիճակ է տիրում և հայ ժողովուրդը ինչպիսի ծանր օրեր է ապրում։
Ռուսաստանի Դաշնությունը այդ օրերին իսկապես այդքան էլ չէր առանձնանում իր աջակցությամբ։ Նույնիսկ Եվրոպան, որն իրեն մարդու իրավունքների պաշտպանության առաջատարներից մեկն է համարում և իրենք իրենց ներկայացնում են որպես մարդու իրավունքների գլխավոր պաշտպաններ, տպավորություն էր, որ Լեռնային Ղարաբաղում իրենց համար մարդիկ գոյություն չունեին և իրենց համար այդ մարդկանց անվտանգությունը ոչինչ էր։ Պաշտպանություն էլ չեղավ, ոչ մեկ չպաշտպանեց Լեռնային Ղարաբաղին ու հայ ժողովրդին, ու հենց այսպես էլ Նիկոլ Փաշինյանը ամբողջ լրատվականների առջև ներկայացրեց Պուտինին, ու մի զարմանալի դեպք տեղի ունեցավ, երբ ռուս լրագրողը Նիկոլ Փաշինյանին ռուս միգրանտների վերաբերյալ հարց տվեց, ինչպես հայտնի է, իրենք այս ընթացքում եկել են Հայաստան, այստեղ են աշխատում և փորձում են այստեղ ապրել։ Թե ռուսների ներհոսքը Հայաստան ազդել Հայաստանի տնտեսության վրա, այս հարցին Վլադիմիր Պուտինը թույլ չտվեց, որպեսզի Նիկոլ Փաշինյանը պատասխանի։ Նա ասաց, որ մինչև Փաշինյանը պատասխանի, ինքը 1-2 բառով կասի և ասեց, որ Ռուսաստանում ավելի շատ հայ կա, 2 միլիոնից ավել մոտավորապես, և դրանից հետո պարզապես կարիք չկա խոսել այն մասին, թե Հայաստանում ինչքան ռուս կլինի։ Եվ սա փաստացի առաջին դեպքը չէ, երբ Ռուսաստանի իշխանությունը ասում է, որ Ռուսաստանում ավելի շատ հայ կա, քան Հայաստանում։ Նույնիսկ Թուրքիայի նախագահ Էրդողանն էր ասում, որ Թուրքիայում ավելի շատ հայ կա, քան Հայաստանում, և դրա համար էլ Հայաստանի իշխանություններն ու ժողովուրդը պարզապես իրավունք չունեն ընդհանուր հայության անունից խոսել ու ներկայանալ։ Իհարկե աշխարհով մեկ հայ ժողովուրդը սփռված է, բայց միևնույնն է, վերջին խոսքը Հայաստանում ապրող հայ ժողովրդինն է, որովհետև հենց նրանք են մնացել այս երկրում, և երկրի հիմնական պահապանները նրանք են։ Եթե պատերազմ է լինում, Հայաստանի հայերն են գնում կռվելու, շատ քիչ մարդիկ են դրսից գալիս հայրենիքը պաշտպանելու համար, հիմնականում շատերը այդ ընթացքում գտնվում են այսպես կոչված փախուստի մեջ, և Հայաստանը շատ դեպքերում մնում է Հայաստանում ապրող հայերի հույսին, և մնացած բոլոր գործողությունները երկրորդական բաներ են, եթե իհարկե այդ հավաքվող գումարները տեղին ծախսվեն։ Իրականում շատ բացահայտումներ արվեցին այն մասին, որ այդ գումարները, որոնք հավաքվել են կոնկրետ նպատակով, իրենց նպատակին չեն ծառայել։ Կարճ ասած, Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ տարիներ շարունակ մարաթոններ են եղել, և բոլորն առիթից օգտվելով այդ փողերն իրենցով են արել, թեպետ մի քանիսը, ովքեր նույնպես այդ գումարները իրենցով էին արել, բռնվեցին և այդ գումարները ետ վերադարձրեցին պետությանը։ Ցավոք, սա առաջին դեպքը չէ, երբ երկրից փողեր են գողացել, հիմնականում շատ դեպքերում հաջողել են գողանալ, բայց դեպքերը են լինում, երբ տարածքը վերադարձնում են պետությանը։ Բուրսայում պետք է կարևոր միջոցառում տեղի ունենար, որին մասնակցում էր նաև Թուրքիայի նախագահ Էրդողանը, և միջոցառման ժամանակ Էրդողանը պետք է հանդես գար ելույթով, սակայն ելույթից մի քանի ժամ առաջ միջոցառումը հետաձգվել էր Էրդողանի առողջական խնդիրների պատճառով։ Թուրքիայի սոցցանցերի տիրույթում շատ ակտիվ կերպով քննարկվում էր այն տեղեկությունը, որ Թուրքիայի նախագահի մոտ դեմքի ձախ կողմի մասնակի կատված է տեղի ունեցել, և այդ ամենը հենց միջոցառման ժամանակ է տեղի ունեցել։ Հաղորդվում է նաև, որ Բուրսայում Էրդողանի ելույթի նախապատրաստման համար ծախսվել է մոտավորապես 145,000 եվրո։ Էրդողանին իր օգնականները ասել են, որ իրեն այդ վիճակով դուրս գալ և տեսախցիկների առջև ելույթ ունենալ չի թույլատրվում, սակայն Թուրքիայի նախագահը արհամարել է բժիշկների խոսքերը և եթեր դուրս գալով կատված ստացել հենց ուղիղ եթերի ժամանակ։ Սա առաջին դեպքը չէ, երբ Էրդողանը ինչ-որ կարևոր ելույթի ժամանակ մեղմասած վատ վիճակում է հայտնվում իր հիվանդությունների պատճառով։ Էրդողանի հիվանդությունների մասին փաստերով ապացույցները շատ-շատ են։ Կան մի շարք ձայնագրություններ, տեսանյութեր, որտեղ Էրդողանը մի կերպ է իրեն կառավարում, նույնիսկ չի կարողանում նորմալ քայլել և իրեն կարգի հրավիրել։ Եղել են նաև դեպքեր, որ ելույթի ժամանակ Էրդողանն իրեն չի կարողացել կառավարել և սխալ բաներ է խոսել, վատ պահվածք է ցուցաբերել։ Կա ժամանակ, երբ այս ամենից ելնելով բոլորը պահանջում էին նրա հրաժարականը, քանի որ ժողովուրդը, այդ թվում նաև մի շարք պաշտոնատար անձինք, պնդում էին, որ նա չի կարող շարունակել երկիր կառավարել այդ ծանր վիճակով, որովհետև իր հիվանդությունների քանակն ու աստիճանը իրականում պատկերացնելու էլ չէ։ Էրդողանը նույնիսկ որոշ ժամանակ իրեն հոգեկան հիվանդի նման էր պահում, ինչը բնականաբար ևս մեծ անհանգստություն էր պատճառում թուրքերին, և բոլորը ուզում էին, որ նա րոպե առաջ հրաժարական տար, քանի որ այդ վիճակում երկիր կառավարելով նա հաստատ երկրին դեպի կործանում էր տանելու, եթե իհարկե արդեն չի տարել։
իր ոչ սթափ որոշումներով և կառավարելու մեթոդներին արդեն չտիրապետելով։ Միայն այն բանի համար, որ չթողնի իր աթոռն ու բոլորին թալանելու կառավարությունը, նա պարբերաբար հերքում էր իր հիվանդության մասին լուրերը, և ոչ մի անգամ չի ընդունել այն փաստը, որ իսկապես բուժվելու կարիք ունի, և որ այդ վիճակով արդեն իսկապես ի վիճակի չէ մի մեծ երկիր կառավարել։ Հերիք չէր իր ունեցած հիվանդությունների անվերջանալի շարքը, և պանդեմիայի ժամանակ էլ վարակվեց կորոնավիրուսով, որն ավելի սրեց իր հիվանդությունները, և որի ժամանակ բացարձակ չէր կարողանում նույնիսկ երկու ոտքի վրա մեկ րոպե կանգնած մնալ։ Անգամ այդ ընթացքում որոշ ժամանակ անհետացել էր բոլորի տեսադաշտից, և շատերը արդեն մտածում էին, թե նա մահացել է, բայց արդյունքում վերադարձավ և շատ ավելի վատ վիճակով։ Մարդիկ բազմիցս տեսանյութեր են հրապարակել, որտեղ պարզ երևում է, թե ինչքան վատ վիճակով է հանդես գալիս Էրդողանը, բայց նույնիսկ դրանք էին ժամանակի ընթացքում անհետանում և ժխտում, որ փաստացի Էրդողանը մինչև օրս շարունակում է կառավարել Թուրքիան, եթե իհարկե դա կարելի է կառավարել համարել։